Պարոն Դանելյան, նախագծի հիմնավորումներով մատնանշվում է վեճերի լուծման ալընտրանքային եղանակների զարգացման մասին և ասվում է, որ Հայաստանի Հանրապետության դատական և իրավական բարեփոխումների 2019-2023 թվականների ռազմավարությունը և դրանից բխող գործողությունների ծրագիրը հաստատելու մասին որոշմամբ, որպես ռազմավարական նպատակ, սահմանված է վեճերի լուծման այլընտրանքային եղանակների զարգացումը։ Հիմա, քանի որ 2023 թվականը սարերի հետևում չէ, կարող եք ասել, թե ինչ եղանակներ եք դուք նախատեսում այլընտրանքային վեճերի այլընտրանքային լուծման նպատակներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այստեղ խոսքը հիմնականում գնում է արբիտրաժի հետ կապված բարեփոխումներին, որին բարեփոխումներին անմիջականորեն չեմ մասնակցում և կոնկրետ քայլերի մասին ձեզ այս պահին տեղակ չեմ կարող պահել, բայց քննարկումներ հիմա այս պահին իրականացվում են և համապատասխան նախագծեր համոզված եմ առաջիկայում կներկայացվեն, այստեղ միայն պետական տուրքի մասով կարելի է չակերտների մեջ ասել խրախուսող նորմեր են սահմանվում, շատ չնչին, օրինակ կատարողական թերթի համար, արբիտրաժի կատարողական թերթի համար պետական տուրք չի գանձվելու, բայց իհարկե սա դրվագային լուծում է, այդ համակարգային փոխումները արվելու են այդ ռազմավարության հիման վրա։ Արձագանքը քեզ ասում։ Պարոն Դանելյան, պետք է ասեմ, որ շատ ողջունելի է այս ռազմավարական նպատակը և սա նաև նպաստելու է նրան, որ մենք թոթափենք դատարանների գերծանրաբեռնվածության խնդիրը մեր ուսերից, պետական համակարգի ուսերից, բայց միևնույն ժամանակ ուզում եմ հասկանալ, տեսեք, հիմնականում մարդիկ ինչու են այսօր դատարանները գերծանրաբեռնված, որտեվ մարդիկ իրենց իրավունքները պաշտպանելու համար դիմում են դատարաններին և այս եղանակները իսկապես մարդկանց կազատեին դատական քաշքշուկներից, բայց արդյոք ճիշտ չէ լինի, որ նախ որպես ռազմավարական նպատակ սահմանված այս ձերկետը իրագործեիք, այդ այլընտրանքային վեճերի այլընտրանքային լուծման եղանակները ստեղծեինք, մարդկանց հնարավորություն տայինք դիմել այդ եղանակներին, նոր որոշեինք պետական տուրքի բարձրացման համար, որովհետև սրանով մեծ հարված է հասցնելու մարդկանց դատարան դիմելու իրավունքին, որովհետև պետ տուրքի բարձրացումը նորից եմ կրկնում, խախտում է դատարան դիմելու մատչելիության սկզբունքը և այս իրավիճակում, քանի որ մարդիկ այլ տարբերակ չունեն, դիմում են միայն դատարան, կարող են նաև այլևս դատարան էլ չկարողանալ դիմել և այստեղ խնդիր է առաջանալու իրենց իրավունքների պաշտպանության հարցում։ Շնորհակալություն, ես կարծում եմ դատարանի մատչելիության իրավունքը չի խախտվում, որովհետև պետ տուրքը այստեղ շատ կարևոր ֆունկցիա ունի, երկրորդական ֆունկցիա նախազգուշական, սա մեր քաղաքացիներին պաշտպանում է անհիմն հայցադիմումներից, նաև իրավունքի չարաշահման դեպքերից և մեր քաղաքացիների դեմ կարող են անհիմն հայցադիմումներ ներկայացվել և սա պետ տուրքի ընդունված կարևորագույն ֆունկցիա է։ Ինչ վերաբերում է արբիտրաժի փոփոխություններին, ապա այդ փոփոխությունները զուգահեռ իրականացվում են և այս ամբողջական փաթեթը չարժ է դրա համար թողնել, որ սպասել այդ փոփոխություններին և միաժամանակ մի կարևոր հանգամանքի վրա ձեր ուշադրությունը կհրավիրեմ, բոլոր այն երկրներում, որտեղ այլընտրանքային վեճերի լուծման համակարգը կայացած է, պետական տուրքերը բավականին բարձր են դատարաններում և նաև դա է հենց նպաստում այլընտրանքային վեճերի լուծման համակարգի կայացմանը, օրինակ Մեծ Բրիտանիան, որ արբիտրաժի հետ կապված լավագույն ավանդույթներն ունի, պետական տուրքերը դատարաններ դիմելու չափազանց բարձր է և նաև դրանով է պայմանավորված, որ առավել կայացած է ընդեղ վեճերի լուծման այդ համակարգը։ Շնորհակալ եմ։